Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի ցավակցությունը գեներալ Ասվազադուր Պետրոսյանի մահվան գաբակցությամբ։ Քիդաժողով նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը 100 տարի ետք եւ Արևմտյան Հայաստանը։ Ֆրանսիան գրգին կփորձի ազդեցություն ունենալ Լեռնային Ղարաբաղի հարցով։ Ոչ կորքերը, ոչ շուշեցիները չկարողացան իրար պաշտպանել, քորքագործական ընկերության դնորեն։ Վանալիջի նահանջելու արդյունքին ի հայտ եկել են Արարատյան թագավորությանը պատկանող նավահանգիստի ավերակները։ Փորձեր են քաղնի վաճառել Կոստանդնուպոլիսի ամենահայտնի կաթոլիկ եկեղեցին։ Այսօր Մոնտեմելքոնյանի ծննդյան օրն է։ Նոյեմբերի 24-ին ծանր հիվանդութեն են մահացել է ՀՀ պաշտպանության նախկին փոխնախարար երկրաբահ կամավարականներու միության հիմնադիր փոխնախագահ ՀՀԲՆ արձիվ մահապարտներու ՀՆԿ ընդհանուր հրամանատար արձիվ մահապարտներու միություն ՀԳ նախագահ գեներալ մայոր Աստվազադուր Ավետիքի Պետրոսյանը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը իր և Արևմտյան Հայաստանի անունով ցավակցություններ կհայտնել գեներալի ընտանիքին, հարազատներուն և մարտական ընկերներուն։ Հանգչիր խաղաղությամբ հայրենիքի նվիրյալ զավակ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան ներկայացուցչությունը նոյեմբերի 21-ին գազմագերբեր էր Քիդաժողով նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը 100 տարի ետք եւ Արևմտյան Հայաստանը խորաքիրով։ Քիդաժողովին զեկուցումով հանդես եկան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը եւ ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը։ Ըստ Միքայել Սոսիկյանի առաջին համաշխարհային պատերազմի ավարտին հասավ Արևելյան ճակատին, երբ Օսմանյան գայստրության կառավարությունը զինաթաթար խնդրեց 1918 թվականի հոկտեմբերի 29-ին։ Հաջորդ օրը Մուդրոսի զինաթաթարը գնքվեցավ Օսմանյան գայստրության և Մեծ Բրիտանիայի միջև թաշնագից դերություններու անունով, որպեսի գնքվի խաղաղության պայմանագիր։ Մուդրոսի զինաթաթարը գներարե երկու կարևոր հոդված Հայաստանին և Հայերուն վերապերող։ Հոդված 11-ով նախադեպված էր թուրքական զորքերու դարհանում, անդր Գովգասեն ըստ որու մնացած զորքերը պետք է հերացվեին, եթե թաշնագիցները պահանջեն այդ դեղվույն վրա իրավիճակը ուսումնասիրել են ետք։ Հոդված 24-ի մեջ կսվի, որ հայկական նահանգներ են որևէ մեկի մեջ անգարկություններ ու բարակային թաշնագիցները իրենց իրավունք կվերաբահեն գրավելու մեկ մասը։ 1919 թվականի հունվարի 19-ին Վերսալի մեջ սկսավ միջազգային ժողով նպատակ ունենալով վերջ տալ բոլոր պատերազմներուն և դարաձել խաղաղություն ամբողջ աշխարհին։ Ընդհանուր առմամբ հանդիպմանը մասնակցել է 32 երկիր և ազգություն։ 1919 թվականի փետրվարի 12-ին Վերսալ ժամանեցին երկու հայկական պատվիրակություններ։ Լեռնային Հայաստանը ներկայացնող պատվիրակությունը գլխավորեր Ավետիս Ահարոնյանը, իսկ Բողոսնու Բարբաշյան կներկայացներ արևմտահայությունը։ Անոնք իրենց պահանջները ներկայացուցին Արևմտյան Հայաստանի վերապերյալ ընդգրկելու տարածք միջերկրական են մինչև Սևձով, Ջավախքը, Արցախը և Նախիջևանը։ Լսելով հայկական կողմի պահանջները, Մեծ Բրիտանիայի պատվիրակության ղեկավար Բարոն Լոյդ Ջորջը հայաստանյան պատվիրակությանը ասավ, որ հայերը քիչ են պահանջված տարածքը լեցնելու համար։ 1919 թվականի հունիսի 28-ին ասկերու լիգայի պայմանագիրը ստորագրվեցավ որպես Վերսալյան պայմանագիրի առաջին մաս։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքեչեն։ Ֆրանսիան գրգին կփորձի ազդեցություն ունենալ Լեռնային Ղարաբաղի հարցով, այս վերնակիրով հոդված հրապարակել է Լյո Մոնդի լրագրող Պյոտր Սմոլյարը։ Հոդվածի մեջ մասնավորապես նշված է. Սեպտեմբերի վերջին 25 տարվա անհաջող թիվանակի դութեն են ետք Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հանգարձակի փրկվեցավ։ Հայերու և ադրբեջանցիներու վեց շաբաթփախումներն ետք Երևանը ստիպված եղավ հանձնվիլ։ Նոյեմբերի 9-ին Ռուսաստանի Հովանի ներքո գնքվեցավ գրագիտաթարեցման փաստաթուղթ։ Զենքերը լրաց են, բայց ոչինչ լուծված չէ։ Այնպես որ թիվանակետները ևս անցեր են գործի, վերականգնելով նախկին ժամանակ ցախողված նույն ցեվաչափը Մինսկի խումբը։ Փարիզի գնդկծը, որ երակոմ պայմանավորվածությունը չի նպաստել Լեռնային Ղարաբաղի գարքավիճակի վերապերյալ խնդիրի գարքավորմանը։ Ֆրանսիան, որը քանի ամիս կթադաբարդե Անկարայի բռնի հարցակումները դարբեր ճգնաժամային կոդիներուն, չի կարող թերական քննադել այս գաղափարը և կքննարկե հրաթաթարի ռեժիմը վերահսկելու այլ փանացևեր։ Ամբողջական հոդվածը հասանելի է հետևյալ հղումով։ Ղարաբաղ գարբեդ ընկերության դնորեն Սևակ Խաչատրյանը այսպես հայտնել է իր մտահոգությունը. «Ոչինչ չի հասցուցինք անել Շուշիեն. Ոչ մեկ չէր պատկերացնել իրաթարցություններու նման զարգացում. Ամբողջ արցախահայությունը, ամբողջ հայությունը Շուշին միշտ դարգեր են, որպես Արցախի ամենաապահով վայրերեն մեկը, անարիք փերթաքաղաքը. Ինչպես հազարավոր մարդիկ իրենց բնակարանները, իրենց ընկերությունները լքեցին, այնպես էլ ամեն ինչ մնաց Շուշիի մեջ». Ընկերությունը արդատրամասեր ունի նաև Ստեփանագերդի և Ջարդարի մեջ։ Այս պահին աշխատանքը այնտեղ գատվածահար եղել է։ Երևանի մեջ վաճարքի թրված արցախյան քորքերը հատկապես այս օրերուն պահանջարկ ունին։
Այս միայն ֆինանսական գործ չէ, գործընծենք մեր պատմությունը, մշակույթը։ Սևակ Խաչատրյանը գտնկաձև որ Շուշիի մեջ անդերմնացեր են pedagogan հոգածության դակ գտնվող շատ ու շատ արժեքավոր իրեր։ Ղարաբաղ գարբեդներությունը գսպավեր հայկական ավանդական մշակութային ժառանգության պահպանմամբ եւ սերունդներուն փոխանցմամբ։ Արևմտյան Հայաստանի մեջ Վանալիջի ջրի մագարտակը սկալիորեն նվազեր է, որը հետևանքով վերջին դարիներուն արջեշ նահանգի մեջ ի հայտ եկել են որոշ պատմական եւ բնական շինություններ։ Լիջի նահանգի հետևանքով որոշ ավերակներ երևացել են այն տարածքի մեջ, որտեղ թելիչայքերի ջուրերը գոհոսին Վանալիջ։ Գաբարձևի որ Արարատյան թակավորության ժամանակաշրջանին որպես նավահանգից ծառայած տարածքին մեջ հայտնաբերված ավերակները կթվակրվին մոտավորապես 2750 դարվա։ Ուրարդացիները, ովքեր կարևորեր են նաև ձովային փոխադրումները, Վանալիջի մեջ կառուցեր են դարբեր նավահանգիստներ։ Այդ նավահանգիստներն մեկը հայտնի է որպես Թելիջայ նավահանգիստ։ Թուրքիո մեջ Սեպահատին քյոքը փորձեր է գեղց փաստաթուղթերու միջոցով արդասահմանցիներուն վաճարել Կոստանդնուպոլիսի ամենահայտնի ու ամենամեծ կաթոլիկ եկեղեցին Սենտ Անտուանը։ Աղբյուրի փոխանցման Կոստանդնուպոլիսի Բեյոլու շրջանին մեջ գտնվող Սենտ Անտուանը փորձած է վաճարել Սեպահատին քյոքի անունը՝ գիշադակվի 34 տարի դարբեր հետաքննություններու շրջանակներուն։ Հրապարակման մեջ նշված է, թե քյոքն այցելել է Ամերիկա Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Իտալիա եւ այլ երկիրներ, քդերեսյուն եկեղեցի Գյուքի սեփականադերերու ժառանգորդներուն փորձելով անոնց վաճարել եկեղեցին։ Սեպահատին քյոքը ցերպագալեր են։ Նշենք, որ Սենտ Անտուան եկեղեցին հիմնվել է 18-րդ դարի սկիզբը Կոստանդնուպոլիսի իդալական համայնքի կողմը, սակայն եկեղեցին կանքուն մնացել է միայն 180 տարի, այնքան թվեր 1904 թվականին, քանի որ գխանգարեր դրամուայի ռեսլերի անցկացմանը։ Այնուհետև մեկ այլ հողադարածք դրամատրվել է, որտեղ 1906 թվականին կառուցվել է ներկայիս Սենտ Անտուանը։ Մոնտեչարզի Մելքոնյանը ծնած 1957 թվականի նոյեմբերի 25-ին Կալիֆոռնիայի Վիսելիա քաղաքին մեջ, հայերուտ եմ գադարված ցեղասպանության են փրկված եւ Ամերիկա Միացյալ Նահանգներ հանգրվանած հայ ընտանիք են ներս։ 20 տարեկանին ընդունվել է Կալիֆոռնիայի Բերկլի համալսարան եւ ավարտել է Զայն գրքնագիտի դոսով, ստանալով հնագիտության եւ ասիական պատմության մասնակեդի վկայականներ։ Համալսարանը ներս ուսանելու ընթացքին հիմներ է հայ ուսանողական միությունը։ 1978 թվականին ընդունվել է Օքսֆորդի համալսարան, սակայն չի ավարտած ու մեկները Լիբանան քաղաքացիական պատերազմի ժամանակ մասնակցելով Բեյրութի հայկական թաղամասի պաշտպանական գրիվներուն։ 1980-ի մայիսին Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի գլխավոր ռազմական մարզիչ, 1985 թվականի նոյեմբերի 27-ին Փարիզի մեջ ցերպակալ վեր է գեղեց անցնակիր ու բայթուցիկ նյութեր ունենալու մեղադրանքով եւ փանդարգվել է մինչեւ 1989 թվական։ 1990-ի հոկտեմբերին զինվորակրվել է Արցախի պաշտպանության, 1992 թվականին եղած է Մարդունիի պաշտպանական շրջանի հրամանատար, անոր ղեկավարությամբ Մարդունին դարձավ Արցախի ամենապաշտպանված եւ ամենամարդունակ շրջանը։ Մոնտենը սպանվեցավ 1993 թվականի հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մարզիլի քյուղի մադույցներուն վրա։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մխիթար Քեցյանի կատարողությամբ քանքարավոր ընկերստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։